Noiembrie în niște răcoam hai tăruțiană, hacotnia gortogutunneri, iev hai tăruțunneri mece matnum naev, la cine micianski șurc, arten ierkar jamanag, aderbejani coagmit zargatvoh manipulativ xosuite, iev porce, zugaherner gatel, la cine micianski, iev ierkazar xantvakani, noiembrie în niște răcoam hai tăruțian, inierort ketov nahatesvat, taratașurjanaim bolor transportain iev tantesakan Caperi apașurja pakman micev. Ադրբեջանի նախագահը փորձում է հիմքեր ստեղծել, մտածածին հիմքեր, Հայաստանի կողմից իբր իր պարտավորությունները չկատարելու պատրվակով Լաչինի միջանցքը փակելու, Լեռնային Ղարաբաղի հայությանը շրջա փակելու և նրան ցեղասպանության ու հայրենազրկման ենթարկելու համար. Մինչդեռ 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարության կարգավորումները նման զուգահեռների տեղ չեն թողում եւ սա հիմնավորվում է մի քանի փաստերով։ Լաչինի միջանցքի մասին երակոմ հայտարարության 3-րդ եւ 6-րդ կետերում գրված է Լաչինի միջանցք, սա մեջբերում է։ Այսինքն Լաչինի միջանցքը ուղիղ անվանված է որպես այդպիսին։ Նույն հայտարարության 9-րդ կետում չկա ոչ միջանցք արտահայտություն, ոչ Հայաստանի Հանրապետության որևէ տարածքի, ոչ որևէ տեղանվան հիշատակում։ Երակոմ հայտարարության 6-րդ կետով Լաչինի միջանցքը ոչ միայն ճանապարհ է կամ տրանսպորտային ուղի, այլև 5 կիլոմետր լայնությամբ տարածք։ 9-րդ կետում որևէ նման տարածքի հիշատակում չկա եւ խոսք է գնում միայն հաղորդակցության տրանսպորտային հաղորդակցության մասին։ Երակոմ հայտարարության 6-րդ կետով Լաչինի միջանցքը գտնվում է Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի վերահսկողության ներքո։ 9-րդ կետում ասվում է, որ Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի Ինքնավար Հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ հսկողություն իրականացնում է Ռուսաստանի Դաշնության անվտանգության Դաշնային ծառայության սահմանապահ ծառայությունը։ Այս հարցը լրացուցիչ պարզաբանված է նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի 2020 թվականի նոյեմբերի 10-ի Լեռնային Ղարաբաղում խաղաղության ապահովման մասին թիվ 695 հրամանագրի 3-րդ կետով, որտեղ ասվում է, մեջբերում է. Ռուսաստանի Դաշնության անվտանգության Դաշնային ծառայությանը իրականացնել հսկողություն Հայաստանի Հանրապետության կողմից Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի Ինքնավար Հանրապետության միջև տրանսպորտային կապի ապահովման նկատմամբ քաղաքացիների ապրանքների տրանսպորտային միջոցների անխոչնդոտ երկկողմանի շարժման համար։ Այսինքն մեր սուվերեն տարածքի նկատմամբ հսկողության եւ մեր սուվերեն որևէ գործառույթի օտարման մասին խոսք չկա եւ չի կարող լինել։ Խոսքը պայմանավորվածությունների կատարման նկատմամբ վերահսկողություն իրականացնելու մասին է։ Ընդ որում պայմանավորվածություն ասելով պետք է նկատի ունենալ հայտարարությունը, որովհետեւ որևէ այլ պայմանավորվածություն բնականաբար չի կարող լինել։ Եվ միայն սա կարող է անել Ռուսաստանի Դաշնության անվտանգության Դաշնային ծառայության սահմանապահ ծառայությունը։ Երակոմ հայտարարության 6-րդ կետով Լաչինի միջանցքը ստեղծվել է միայն ու միայն Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի Հանրապետության միջև անխափան եւ անվտանգ կապ ստեղծելու նպատակով, որպես անվտանգության երաշխիք, որպես կյանքի միակ եւ անայլընտրանք ճանապարհ Լեռնային Ղարաբաղի համար։ 9-րդ կետը նույն հայտարարության տարածաշրջանի տրանսպորտային եւ տնտեսական կապերը ապահշրջափակելու մասին է եւ միայն այդ համատեքստում է հիշատակվում Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևան Ինքնավար Հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցությունը եւ այս հաղորդակցությունը ըստ այդմ տարածաշրջանի տրանսպորտային եւ տնտեսական կապերի ապահշրջափակման գործընթացի մաս է։ Սա ակնհայտ է դարձնում նաև 2021 թվականի հունվարի 11-ի երակոմ հայտարարությունը, որը 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարության 9-րդ կետի բացվածքն է, նրա իմաստը բացատրող փաստաթուղթ։
Ըստ այդմ, անհրաժեշտ է արձանագրել, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը խախտելու Հայաստանին ուղված մեղադրանքները կատարելապես անհիմն են։ Այդ կետով Հայաստանը ունի միայն մի պարտավորություն՝ ապահովել տրանսպորտային կապը Ադրբեջանի արևմտյան շրջանների և Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև, ընդ որում նոյեմբերի 9-ի հայտարարության կամ որևէ այլ հայտարարության մեջ հիշատակված չէ որևէ կոնկրետ երթուղի։ Հայաստանի հանրապետությունը մշտապես պատրաստ է եղել և հիմա էլ պատրաստ է նման հաղորդակցություն ապահովել։ Եվ այդ նպատակով է շրջանառության մեջ դրված Հայաստանի կառավարության որոշման նախագիծը Հայաստան-Ադրբեջան սահմանին հսկիչ անցագրային կետեր ստեղծելու մասին, եւ այդ որոշման ընդունման արդյունքում Ադրբեջանը կարող է Հայաստանի ճանապարհներով կապ ստանալ Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ։ Այդ որոշումը չի ընդունվում միայն մի պատճառով՝ Ադրբեջանը չի ուզում այդ ճանապարհը։ Սա նշանակում է, որ Հայաստանը լիարժեքորեն կատարում է իր պարտավորությունը և Ադրբեջանն է, որ չի ցանկանում օգտվել ընձեռված հնարավորությունից։ Ընդ որում, նման մերժողականությունը բացարձակապես անհասկանալի է։ Եթե Ադրբեջանը իսկապես խաղաղություն է ուզում և տրամադրված է խաղաղության, ինչպես հայտարարում է, եկեք բացենք ուրեմն այդ հսկիչ անձնագրային կետերը, եկեք մարդկանց համար հնարավորություն ստեղծենք։ Պարզ է, նրանք սկզբից կտատանվեն, կմտածեն, բայց ես երբ համոզվեն մտադրությունների անկեղծության մեջ, թե Հայաստանի Հանրապետության, թե Ադրբեջանական Հանրապետության քաղաքացիները միանշանակորեն կսկսեն օգտվել տեղաշարժի այս նոր հնարավորությունից։ Ինչ վերաբերվում է նոր ճանապարհների կառուցմանը, Հայաստանի Հանրապետությունը նման պարտավորություն 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ կամ որևէ հայտարարությամբ կամ փաստաթղթով պարզապես չունի։ Հայտարարության 9-րդ կետը նման հնարավորություն նախատեսում է կողմերի համաձայնության պարագայում, և Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է տալ իր համաձայնությունը։ Իսկ համաձայնություն չի կայանում միայն մի պատճառով. Ադրբեջանը շարունակում է ծավալել ձեռքբերված պայմանավորվածություններին և ստորագրված հայտարարություններին հակասող ագրեսիվ հռետորաբանություն և գործողություններ։